կանանչ սուրճը, առաջ մաքսատուրք կար 10%, հիմա չունի մաքսատուրք։ Մաքսային ծառայողը բացատրում է, որ ԵԱՏՄ-ին անդամակցելուց հետո երրորդ երկրներից, օրինակ Եվրոպայից Հայաստան ներկրվող ապրանքը մաքսազերծվում է ԵԱՏՄ միասնական մաքսատուրքերով։ Օրինակ կիլոգրամի համար սահմանված դրույքաչափ կա կոնկրետ։ Շոկոլադի համար սահմանված է 44 եվրոցենտ 1 կիլոգրամի համար։ Ռուսաստանի, Ղազախստանի, Բելարուսի ու արդեն Հայաստանի համար երրորդ երկրներից ներմուծումների մաքսատուրքերը բարդ են եւ բազմազան։ Դրույքաչափերը տատանվում են 0-ից մինչև 60%-ի միջակայքում, իսկ միջին դրույքաչափը 0-ից 20%-ի սահմանում է։ Որոշ ապրանքների մասով հայաստանյան ներմուծողները շահել են, քանի որ տվյալ ապրանքի համար հայաստանյան նախկին դրույքը ավելի բարձր էր, սակայն որոշ դեպքում էլ ցածր։ Օրինակ անձեռոցիկները նախկինում մաքսազերծվում էին 10%-ով, սակայն ԵԱՏՄ-ի դրույքաչափը 15% է։ Հայաստանը ունի արտոնություններ 720 զգայուն անվանումների համար մինչև 2022 թվականը, որտեղ պահպանվել են մեր նախկին դրույքաչափերը, որը որ 0 էր 0, որը որ 10 էր 10։ Եթե երրորդ երկրներից ներմուծված ապրանքը հետո տեղափոխվի ԵԱՏՄ այլ երկիր, արտահանողը պետք է վճարի այդ մաքսատուրքի տարբերությունը։ Եթե մեր մոտ 10% է, իրանց մոտ 15%, այդ 5%-ը վճարելու են սահմանի վրա։ Այս տարվանից Հայաստան երրորդ երկրներից ներմուծվող ապրանքների մաքսային ձևակերպումների համար տրվում է ավելի շատ ժամանակ։ ԵԱՏՄ օրենսդրության համաձայն նախկին 10 օրվա փոխարեն ներմուծողը կարող է մաքսազերծել ապրանքը 60 օրում։ Լիլիթ Ասլանյան, Գառնիկ Մելքոնյան, ժամադրատվական։